Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում Նանտապանն է։ Եվ այժմ մենք զրուցելու ենք Եվրատլանտյան ինտեգրացիոն պլատֆորմի նախագահ, սոցիոլոգ վերջաբան Կարեն Սարգսյանի հետ։ Ողջույն եմ, պարոն Սարգսյան։ Բարև Շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը։ Շնորհակալություն հրավերի համար։ Տարի ենք ամփոփում, պարոն Սարգսյան, ձեր թույլտվությամբ եւ եկեք սկսենք Շնորհավորանքներից։ Շնորհավորանքներից։ Merry Christmas։ Այ նախ միանշանակ մենք երկու անգամ ենք նշում Հայաստանից դուրս գտնվողներին էլ ենք շնորհավորում, իհարկե։ Հետո նոր ամանորը, դեկտեմբերի 25-ին եւ հետո մեր Սուրբ Ծնունդը։ Լավ ենք տեղավորվել։ Հունվարին, այո։ Եվ այսպես դիտարկենք հայ-ամերիկյան հարաբերությունները։ Արդեն տեղեկացվել ենք մենք բոլորս, որ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Քրիստին Քուինը ավարտում է իր առաքելությունը։ Հունվարի կեսերին վերջացնելու է նա իր առաքելությունը Միացյալ Նահանգների դեսպանատունը Երևանում տարածել է հայտարարություն, հանգստացրել է բոլոր խոսակցությունները եւ անհանգստությունները, ասելով, որ դեսպանի հետ կանչը չի ազդի Միացյալ Նահանգների քաղաքականության վրա Հայաստանի նկատմամբ։ Եվ այսպիսի տեքստ կա. Միացյալ Նահանգները անհամբեր սպասում է ԱՄՆ-ի Հայաստանի միջև ռազմավարական գործընկերության հետագա զարգացման։ Առաջին հարցս ինչու է Միացյալ Նահանգները այդպես ձևակերպում, որ Միացյալ Նահանգներն է սպասում հետագա զարգացմանը, սա ընդհանուր ձևակերպում է, ոչ ճիշտ թարգմանություն է, թե այնուամենայնիվ ինչ որ քայլ պետք է անի Հայաստանը։ Այստեղ կանգնենք, հետո կշարունակենք։ Նախ եւ առաջ ես ասում եմ սկսեմ նրանից, որ խորին երթագիտությունը եւ շնորհակալությունը հայտնեմ դեսպան Քվինին։ Ինքը շատ բարդ ժամանակահատվածում հայտնվեց Հայաստանում, ուկրաինական պատերազմի սկզբից հետո 22 թվականին Կիևից եկավ եւ արդեն այնտեղ այդ պատերազմը տեսել էր եւ այստեղ ինքը փաստորեն բավականին բարդ իրավիճակում հայտնվեց։ Հիշենք Արցախի շրջափակումը, Արցախից տեղահանումը, լուրջ աշխատանք իրականացվեց դեսպանատան մակարդակով եւ ել եմ ասում առանձին շնորհակալություն դեսպան Քվինին, գիտեք իմ վերաբերմունքը գործող ադմինիստրացիային լավը չի, բայց դեսպան Քվինը որպես պրոֆեսիոնալ դիվանագետ փայլուն կատարեց իր աշխատանքը եւ ես սրտանց մաղթում եմ իրան ամենայն հաջողություն, շատ մեծ հույս ունեմ եւ ցանկանում եմ, որ ինքը շատ արագ նոր նշանակում ստանա։ Ինչ վերաբերվում է Հայաստանին, կցանկանամ, որպեսզի Հայաստանում դեսպան նշանակվի, որովհետև մոտս կասկած կա, որ այդ 30 քանի դեսպանը, որը դուրս են գալիս, հիմա ադմինիստրացիան հետականչում, դրանք մոտակա ժամանակները չեն նշանակվելու։ Այդ երկրներում։ Այդ երկրներում, այո, Եվրոպայում դա Հայաստանն է, Սլովակիան է, Մակեդոնիան է, որոնք մեծ հաշվով փոքր երկրներ են եւ շատ մեծ մտահոգություն եւ մտավախություն ունեմ, որ դեսպանատունը կմնա, բայց դեսպան չի լինի։ Իսկ կոորդինացում կնշանակեն ինչ որ տեղից։ Գործող ադմինիստրացիայից սպասելի է, քանի որ իրենք ամբողջ պրոֆեսիոնալ հիմքը դիվանագիտական, եթե չեն զրոյացրել, ապա երկրորդ պլան են մղել, ինչ որ անշարժ գույքի գործակալների եւ ընտանիքի անդամներին տրամադրելով դիվանագիտական այնպիսի արտոնություններ, որոնք ուղղակի անընդունել են ժողովրդավարական պետությունների համար։ Ես շատ եմ վախենում, որ ասենք այն մարդուն, ով Հայաստանը կոչեց անգրագետ ցեղեր, այսինքն բարոն Բարակը, որը Թուրքիայում է նստած, ասենք օրինակ հանձնվի Հայաստանի կոորդինացիան Թուրքիային։ Կամ Աստված մի արածցե Ադրբեջանում նստած դեսպանը։ Առաջ Վրաստանում էր բոլորը։ Այո։ Կամ Վրաստանը հիմա մի քիչ բան է։ Հա, Վրաստան չի լինի, ես այտենց մտավախություն ունեմ եւ քանի որ գործող ադմինիստրացիայի պրոֆեսիոնալիզմին, բարոյական նկարագրությանը շատ ցածր վստահություն ունեմ, այսինքն չունեմ գրեթե վստահություն։ Ռուբիոից բացի ոչ մեկ վստահություն չի ներշնչում ինձ համար։ Մանավանդ Էփշտեյնի ֆայլերի հրապարակումից հետո խստագույն կասկած ունեմ, որ ղեկավարությունը ունակ կլինի հավասարակշռված եւ հիմնավորված որոշում կայացնի, որը բխում է ոչ թե առանձին վերցրած անհատների ընտանեկան շահերից, այլ Ամերիկայի Միացյալ Նահանգների մեծ շահերից, հա, որովհետեւ այտենց չկա այդ հիմնավորումը, ցավոք սրտի։ Այս ամբողջ իրավիճակը ես
ուրախ եմ, որ դեսպանատան կազմը գոնե չի փոխվում տենց ակտիվորեն։ Ես վստահ եմ, որ մենք շատ երկար դեռ պետք է երթապարտ լինենք նախորդ ադմինիստրացիային, որը հասցրեց անցած տարի հունվարի 15-ին կնքել այդ ռազմավարական համաձայնագիրը, որի խարտյան, որի շնորհիվ մենք ունենք այնինչ ունենք։ Ես ուզում եմ հիշեցնեմ, որ օգոստոսի 8-ին ստորագրված փաստաթղթերը ունեն նույն կարգավիճակը, ինչ որ նոյեմբերի 9-ի, այսինքն ոչ մի։ Դրանք ոչ մի կարգավիճակ չունեն։ Դրանք համաձայնագիր են անձամբ Դոնալդ Տրամփի եւ անձամբ Նիկոլ Փաշինյանի միջև։ Փաստաթղթերի մեջ սևով սպիտակի վրա գրված է վերջի կետը, որ դա որևէ օրենքի ուժ չունի, ոչ մի միջազգային պարտավորություններ չի ենթադրում, կողմը Ամերիկայի Միացյալ Նահանգների ոչ կոնգրեսի, ոչ սենատի, ոչ նախարարությունների, ոչ պետական մարմինների ոչ մի բան դրանցից չի բխում։ Այսինքն այդ փաստաթղթերը 4-ը որ ստորագրվել են, իրանք բացառապես բանի հունվարի 15-ին խարտիայի հիման վրա ինչ որ թուղթ է Նիկոլ Փաշինյանի եւ Տրամփի միջև, որը իրականում օրենքի ուժ պետք է ստանար եւ անցներ սենատով, բայց սենատով չի անցկացրել գործող ադմինիստրացիան։ Տրամաբանորեն դա պետք է լիներ հունվարի 15-ին ստորագրվել է, հետո ասենք չգիտեմ հունիսին, երբ որ հարմար է, այդ խարտիան պետք է մտնի կոնգրես եւ կոնգրեսով դառնա փաստաթուղթ եւ ռազմավարական համագործակցություն, ռազմավարական դաշինություն։ Պարոն Սարգսյան, կարևոր բանի վրա եք ուշադրություն դարձնում, բայց եկեք վերադառնանք այնուամենայնիվ այդ հայտարարության տեքստին, երբ որ տեսեք երկու ձևակերպում ունեինք։ Ես սկսեցի նրանով, պաշտոնական ձևակերպումը այսպիսին էր. Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանը կավարտի իր առաքելությունը, սա մի ձևակերպում է։ Երկրորդը, որը տեսնում ենք դեսպանատնից Երևանում Միացյալ Նահանգների դեսպանատնից ստացված հայտարարության մեջ գրված է դեսպանի հետ կանչ է, այսինքն այո, դուք էլ նշեցիք, հետ կանչ է տեղի ունեցել։ Ընդ որում հետ կանչվել են այլ 30 երկրներից այն դեսպանները, որոնք նշանակվել են դեռ Ջո Բայդենի ժամանակահատվածում։ Բոլորն են հələ որ տենց են բաց մի բանից։ Դա հատուկ ընդգծվում էր, բայց դրա հետ մեկտեղ դեսպանատունը նորից եմ մեջ բերում նշում է դեսպանի հետ կանչը չի ազդի Միացյալ Նահանգների քաղաքականության վրա։ Հիմա, եթե կոնգրեսով չի անցել, եթե դուք ասում եք սա ընդամենը հայտարարություն է, նույնը են ինչ որ նոյեմբերի 9-ի հայտարարությունը։ No. Հիմա այստեղ այո, ճշգրտեմ, բացեմ ինչ եմ ասում։ Գնում է Միացյալ Նահանգների քաղաքականության մասին։ Տեսեք, իրականում դեսպանատունը նման հայտարարության կարիք չուներ։ Եթե նշանակվելու էր դեսպան, այդ դեսպանը արդեն պետք է քննարկված լիներ, արդեն դեսպանի անձը ուղարկված լիներ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարություն, ագրեմանի հարց կա, որ երկիրը պետք է ասի, այո, մենք պատրաստ ենք ընդունել։ Այդ նորանշանվող դեսպանը պետք է մտներ սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում անցներ։ Մենք այդ ամեն ինչը չունենք։ Մենք չունենք ոչ քննարկվող անձ։ Մենք ունենք ընդհանրապես բան, ասենք կոնգրեսի սենատը բան են արձակուրդ։ Եվ մենք ունենք midterm։ Հասկանում եք, եթե լիներ դեսպան, եթե Հայաստանի հետ հարաբերությունների կարգավիճակը Տրամփի ադմինիստրացիան պատրաստ էր պահել այն մակարդակի, որի վրա որ ինքը Բայդենի ժամանակ էր, ինչի՞ պիտի դեսպանատուն ասեր, նոր դեսպանը գար, ինչ որ պետքա կասեր, եկել եմ, շնորհակալություն, շարունակում ենք։ Բայց նման բան չկա։ Այսինքն դեսպանատունը հայտարարություն է տարածում, եթե ամեն ինչ նորմալ է, այդ հայտարարության իմաստը չկա։ Պետդեպը պետք է ասեր։ Նու կամ պետդեպը պետք է ասեր, կամ նորանշանակ բանը պետք է ասեր, կամ ինչ որ, տեսեք, խնդիրը որն է, իրանք ասում են, մենք սպասում ենք ռազմավարական եւ այլն, ի՞նչ է դա նշանակում։ Հետագա զարգացմանը։ Դեռ որևիցե կներեք, որևիցե բան չկա, որ պիտի սպասեն։ Գործընթացը գնում է։ Այդ գործընթացի մեջ, քանի որ խարտիան նենց էր կառուցված, որ երկու կողմ էր, ոչ մի նոր բան չկար։ Ոնց կար, տենց գնում էր։ Իրանք էլ պետք է որ գոշնորհակալ որ հանձնաժողով այ ինչ որ բան արել։ Դե ասում են ստորագրված երկկողմ համաձայնագրերի իրականացմանը եւս սպասում են։ Okay, բայց դրան սպասելու բովանդակությունը ինքը նախապես համաձայնեցված է։ Եվ դա պլանավորված է։ Հիշեք, երբ որ ձեզ ինչ որ մեկը, կյանքով մեկը, ասում է արագ շուտ արա, սպասում եմ, շուտ արա, ուրեմն այնտեղ ձեզ խափում են։
Եվ ես խիստ կասկած ունեմ, որ այս ճնշումը, որը որ շուտ մենք սպասում ենք, դուք շուտ իրականացնեք, այդտեղ ինչ որ բան կա, որը մեզ ձեռք չի տալիս։ Երկու այլ փաստել ներկայացնեմ, որը վերջերս է տեղի ունեցել, անցած շաբաթվա մասին է խոսքը։ Առաջինը, պետ քարտուղար Մարկո Ռուբիոն հարկ է համարել տեղեկացնել, որ կանխվել է Միացյալ Նահանգները կանխել են Ադրբեջանի Հայաստանի միջև պատերազմը, որը նրա խոսքերն են բերում, որը կարող էր բռնկվել եւ վերածվել սարսափելի աղետի։ Մենք միջամտեցինք եւ վերջ դրեցինք դրան։ Դա ճիշտ ասած խոսակցություններ կային, բայց այսպիսի ձևակերպում առաջին անգամ արվեց, համաձայն եք թե ոչ։ Եթե կանխվել է, ուրեմն այն կողմը, որը պետք է հրահարեր այդ պատերազմը, պետք է պատժվեր։ Չեմ համարում, որ կանխել են, իրանք են կանխել։ Սա հերթական, խնդրում ենք բան տվեք։ Նոբելյան մրցանակ։ Պարոն Տրամպին Նոբելյան մրցանակ տվեք, ես սա համարում եմ կեղծիք։ Ամբողջությամբ կեղծ։ Այսինքն, եթե տեսեք, սա Ուկրաինա եւ Ռուսաստան պատերազմը չի, որ կողմերից մեկը միջուկային զենք ուդի ու դու լուրջ խնդրեմ ունես իրան կանխելու։ Ադրբեջանին կանխել կամ Հայաստանին բան անել, սաստկել ասել չհամարցակվես։ Այդ ամենի համար ընդհանրապես թեմա չի։ Ընդհանրապես թեմա չի։ Այսինքն, եթե դուք կարողացաք Իրանի վրա հարձակվեք բաներով, սպիրիտներով Իրանի ամբողջ տարածքով գնահակ տրակացնեք բանը, եթե մեկ ուզում էր հարձակվել երկուսից մեկը, նույնիսկ եթե դա Հայաստանն էր, ընդունում եմ, եթե Հայաստանն էր, մեզ էլ թող հասնի։ Բայց այստեղ լոբոզված երկու սպիրիտները թող գան, սաղ մաքրեն ինչ կա չկա, թող հարձակվողի վրա ռումբ նետեն։ Չասվեց Ադրբեջանի հարձակումը ակնհայտորեն պարզ է, չէ, Ադրբեջանն է, մենք էլ ոստեղ ենք ապրում, ով փապախով կներեք բան չենք Սելիմի Լեռնանցքից իջած անձնավորություն։ Լավ, սա դուք ասում եք, որ պարզապես դուրք է տրվել Թրամփին, որպեսզի հերթական։ Չէ, հերթական սուտն է խոսած։ Սա սուտ է։ Միանշանակ Տրամփի գործող ադմինիստրացիան։ Գիտեք ինչ, ամենահետաքրքիրն է Washington Post-ը նախորդ, երբ որ Տրամփը 45-րդ նախագահն էր, երբ ժամկետը ավարտվեց, Washington Post-ը հրապարակեց նյութ 32,000 ապացուցված սուտ Տրամփի կողմից եւ ոչինչ չի փոխվել։ Ինքը ամեն աստծո օր սուտ է խոսում, ընդ որում արդեն դեմենցիայի մեջ է եւ այնպես բաներ է խոսում, որ նույնիսկ սուտ չի, ինքը իր աշխարհում է ապրում։ Մենք ամեն օր դա տեսնում ենք։ Մանավանդ հիմա Էփշտեյնի ֆայլերից հետո։ Երկրորդ իրադարձությունը Սպիտակ տանը տեղի ունեցավ Հայաստանի դեսպանի, Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպանի Նարեկ Մկրտչյանի հանդիպումը Դոնալդ Թրամփի հետ, Միացյալ Նահանգների նախագահի հետ։ Այստեղ ես ներկայացնեմ Թրամփի խոսքից մի դրվագ։ Թրամփը ընդգծել է, որ հայ ժողովուրդը արժանի է երկարատև եւ կայուն խաղաղության, եւ Թրամփը վերահաստատել է իր անվերապահ աջակցությունը խաղաղության գործընթացներին։ Թրամփը նաև ընդգծել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի առաջնորդությունը եւ նրա նշանակալի դերը խաղաղության գործընթացում։ Եվ այսպես Նարեկ Մկրտչյանը հանդիպում է Թրամփի հետ։ Սա առանձին հանդիպում է, նկարվել է։ Ես, եթե չեմ սխալվում, եղել է ընդհանուր հանդիպում դեսպանների հետ, բոլոր դեսպանների, ովքեր ակրեդիտացված են Վաշինգտոնում, որոնցից մեկը Նարեկ Մկրտչյանն է, ինքը իրականում բավականին ծանր եւ պատասխանատու գործընթաց է վարում Հայաստանի համար, ել եմ կրկնում, գործող Տրամփի ադմինիստրացիայի IQ-ն մոտավորապես Պուտինի ադմինիստրացիայի IQ-ից մի քիչ ներքև է, դրա համար ինքը բարդ գործ է անում, ասենք ես չեմ համարում, որ իր արած գործը հեշտ է եւ իրոք զուտ բանով պրոֆեսիոնալ առումով շատ բարձր եմ գնահատում աշխատանք։ Ինչ վերաբերում է Տրամփին եւ իր հայտարարությանը, դա ակնհայտորեն ձևականություն է եւ մեյմունություն, կապիկություն է անում, որովհետեւ Փաշինյանի նախընտրական շրջանը Փաշինյանի անունը հնչել է Նարեկի շնորհիվ։ Նարեկը բանն է, ինչ է, ինքը դե գնացել է որպես քաղաքացիական պայմանագրի բաներից է, չէ՞, կուսակցության անդամներից հիմնադիր ոչ կարևոր դեմք է։ Նախարար էր բան, ինքը նախընտրական բան է պատրաստում, սա Նիկոլը օգտագործել է ընտրությունների ժամանակ։ Թրամփը դա չի հասկանում։ Չէ, Թրամփը չի գիտակցում, Թրամփը Հայաստանի տեղը չգիտի։ Թրամփը ասել է Armenians երևի, իսկ ինչ վստահ չեմ, կամ ասել է your people։ Խիստ կասկածում եմ, որ ինքը ասել է Armenian people, որովհետև կարող է ընթացքում ասել Albanian people։
Տրամպը չի կարողանում Հայաստանը տեղը բերի։ Տրամպի բոլոր կանգնեցրած պատերազմները հիմա ակտիվորեն պատերազմի մեջ են, բացի Հայաստան-Ադրբեջանից եւս մեկ ապացույց, որ Տրամպի ադմինիստրացիան զերո ազդեցություն է ունեցել այս բանի ամեն ինչի վրա։ Պատերազմը կասեցվել է եւ այս պահին չի լինում, որովհետեւ եվրոպական դիտորդական առաքելությունն է կանգնած եւ Ադրբեջանը կախված լինելով եվրոպական շուկա տրամադրվող եւ վաճառվող նավթամթերքից, այդ թվում ռուսական նավթամթերքից ադրբեջանական դրոշի տակ չի կարող իրեն թույլ տալ եվրոպական միության պատժամիջոցների տակ հայտնվել։ Շնորհակալ եմ։ Մենք ամփոփում էինք տարին, դուք հիշեցրեցիք անցած տարվա վերջին։ Բայց ես մի բան ասեմ, էլի որ հնչի, որովհետեւ Կամբոջա, Թայլանդ, ահռելի 1.5 միլիոն մարդ Կամբոջայից դուրս է եկել շփման գոտուց, պատերազմը շարունակվում է։ Կոնգո, Ռուանդա 250,000 ապացուցված փախստական ունեն, այնտեղից որը որ Տրամպը կանգնեցրել էր։ Գազայում ոչ մի բան չկա։ Շաբաթը մեկ նոր կրակոցներ են տեղի ունենում, այսինքն Իսրայելը հիմա հայտարարում է, որ մի հատ էլ պետք է Իրանի վրա հարձակվի, էլ ինչ էր կասեցրել այնտեղ, վերջը։ Այսինքն բոլորը սուտ է։ Բոլորը սուտ է։ Էլ Ռուսաստան Ուկրաինան չասեն։ Որ ինքը ակտիվորեն փորձում է Ուկրաինան վաճառել Ռուսաստանին, ինչա դեռ Ռուսաստանից Վիտկովն ու Կուշները փոկել են ինչ-որ կոնտրակտներ արդեն անթակույց Wall Street Journal-ը հրապարակել է, որ Վիտկովի նշանակությունը ամբողջությամբ Ռուսաստանի պահանջն է եղել։ Այսինքն հրապարակել են, դա փաստ է։ Այսինքն Տրամպի ադմինիստրացիան միջազգային հարաբերությունները դրել է Տրամպի ընտանիքի շահերը ապահովելու համար։ Ես չգիտեմ, իմպիչ կանեն թե չեն անի, բայց արժանի է։ Դա սկանդալային իրավիճակ է։ Իհարկե, բաս ամբողջ ԱՄՆ-ն ականջների վրա կանգնած է կներեկի տարտարության համար։ Էփշտեյնի ֆայլերը հրապարակում են կոնգրեսի, սենատի որոշում կա, ասենք օրենքի մակարդակի ինքն է ստորագրել է, որով սևով սպիտակի վրա գրած է, որ արգելված է ցենզուրայի ենթարկել ֆայլերը, հրապարակում են բոլոր ֆայլերը սև ներկած։ Այսինքն այնտեղ խոսքը գնում է նրա մասին, որ մի բան կա, եթե նույնիսկ ոչինչ չկա, ինչի ես անում, բայց եթե արել ես, ուրեմն մեղավոր ես։ Եվ դա բավարար է։ Նիքսոնին ավելի քիչ բանի համար անեցին։ Նիքսոնը ընդամենը մարդ էր ուղարկել, որ լսեն, տեսնան բանավեճի ժամանակ ինչ պետք է խոսան դեմոկրատները իր հետ։ Մարդուն դրին իմպիչ արեցին։ Սրանա ապացուցված մանկապիղծների հետ շփման մեջ ցույց են տալի ֆայլերը ամփոփում ենք հայ-ամերիկյան հարաբերությունները, ես սկսեցի հիշեցրեցի, որ դեկտեմբերի 15-ին անցած տարվա մենք ունեինք այո ստորագրված այդ ռազմավարական գործընկերության հետ կապված հունվարի 15-ին գործող տարվա սկզբին եւ հիմա տարին ամփոփում ենք առաջ գնացել ենք հիմնականում այն բաները, որոնք որ երկարաժամկետ են, որոնք վերաբերվում են Կանզասի ազգային գվարդիայի համագործակցության ուսումնամարտական հարաբերություններ, Eagle Partners-ը բանը, դա այդ ամբողջը կա, բայց այդ ամբողջը վաղուց է դրված եւ ինքը գնում է եւ հələ չի հասցրել այս ադմինիստրացիան փչացնել։ Այսինքն ինչ որ հին բաներ կան հայտարարություններ նրա մասին, որ Հայաստանը դուրս չնայած փաստաթուղթ որպես չեմ տեսել։ Ասում են, որ Հայաստանին արգելված չի վաճառել AI-ի բանի, NVIDIA-ի AI հաշվարկների համար վերջին սերնդի կամ գոնե նախավերջին սերնդի չիպեր։ Ասում են։ Չեմ տեսել, չգիտեմ, փաստաթուղթը չկա, որոշումը չկա, ինքը հատուկ օրենքի ուժ ունի այդ արգելանքը։ Ոնց որ այդ օրենքի մեջ պետքա փոփոխություններ մտցվի, հետևաբար պետքա կոնգրես լինի, կոնգրեսը հիմա արձակուրդի մեջ է, հերթական անգամ վախկոտ բանը Ջոնսոնը անեց։ Հետնահանջ չենք ունեցել, դրական են գնահատում։ Հետնահանջ չենք ունեցել։ Հետնահանջ չենք ունեցել։ Հայաստանի Հանրապետություն, Եվրամիություն։ Վերջին շրջանում սկսեմ հենց այդ հարցից, ինչու է վերջին շրջանում շատ է խոսվում այդ մասին, Կայա Կալասյան հայտարարությանը, որ մեզ դիմել են, որպեսզի մենք օգնենք Հայաստանին այս նախընտրական շրջանում հիբրիդային պատերազմի դեմ պայքարում, ինչու է Կայա Կալասը բացահայտ հայտարարել Եվրամիության աջակցության մասին, ըստ ձեզ։ Սա եւս քննարկում է։ Չէ, դա շատ իզուրա քննարկում, դա ճիշտ ռազմավարություն է։
Բացահայտի մասին է խոսքը։ Հա, իհարկե պիտի բացահայտ ասես, որտեղից էս ապտակը ուտելու։ Այսինքն ռուսներին պաշտոնապես զգուշացվում է, որ այստեղ աշխատում է Եվրամիությունը։ Նույնպես ինչպես Մոլդովայում, նույնպես ինչպես Բալթյան երկրներում, նույնպես ինչպես բուն Եվրոպայում, այսինքն սա փաստացի ուղղակի տեղեկացնում են, որ միջակատ է։ Այսինքն միջակատով է լինելու այդ հակապայքարը։ Որ իմանան ինչ է հետևանք։ Ուրիշ բան է, որ մենք առանձին նմանատիպ համաձայնագիր, համաձայնագիր չէ, համաձայնություն ունենք առնվազն Ֆրանսիայի հետ, որը ոչ մեկ չգիտի, ոչ գումարը ու լավա որ չգիտի, ոչ գումարը, ոչ մասնագետների քանակը, ոչ աշխատանքների բովանդակություն։ Ինչով է պայմանավորված այս լռությունը։ Մենք շատ բան չգիտենք։ Երջանկությունը լռություն է սիրում, ժողովուրդ, կան բաներ, որոնք չպետք է հրապարակվեն։ Օրինակ չպետք է հրապարակվի, որը սիրում է մեր վարչապետը անել, ռազմական գաղտնիք պարունակող նյութեր, մասնավորապես սպայական անձնակազմի քանակը եւ իրենց միջին աշխատավարձերը։ Դա ռազմական գաղտնիք է։ Նորմալ երկրների բանակի այդ կազմը իմանալու համար, այդ թվերը իմանալու համար, ասենք լրտեսական ցանցեր են ստեղծվում։ Իսկ սրանք տենց բացի բաց։ Դիլետանտությունը շատ է դեռ։ Եվրոպական երկրներ, լավ, Հայաստանի Հանրապետություն, Եվրամիություն ասում եք ամեն ինչ օքեյ, Կայա Կալասը եկել է եւ իսկապես Ռուսաստանին ասում է, որ զերծ մնա ձեռքերդ հետ քաշի Հայաստանից, հա։ Չի ասում, ասում է, որ պայքարելու ենք։ Դե այդ ոչ թե բոլորը հասկանում են, որ հետ չի քաշվելու եւ դրա պատճառը հիմնականում Հայաստանի կառավարությունն է, որը չի կարողանում մինչեւ այս ուշ գալ։ Տեսեք, Մոլդովայում իրանք պարտվեցին նաեւ այն լուրջ քայլերի հետևանքով, որ Սանդուն արեց, փակեց Ռուսկի դոմը, փակեց Ռոսսատրուդնիչեստվոն, փակեց Սպուտնիկը, արգելեց ռուսական հեռուստաալիքների հեռարձակումը, Նիկոլ դա չի անում։ Այստեղ ինչ որ երեք խոսում էին խստացման մասին, որ Հայաստանի հետ կապված երևի չեք աչքով չի ընկել, բայց դեռ չի հաստատվել, դա առաջարկվել է։ Ժողովուրդ, ես վաղուց արդեն ոչինչի չեմ հավատում, մինչև օրենքի ուժ չունենա։ Մինչև օրենքը չլինի։ Որովհետև այս հիշում եք, այնտեղ բանն էլ մեր նախարարություններից մեկը նույնիսկ բանը Սալավյովի ծրագիրը թե Սպուտնիկը փակեց մոտավորապես 12 ժամով։ Եղած 2 միլիոն դրամի պատմություններ, թե 12 միլիոն դրամի պատմություններ նրանք տվեցին, հետ բացեցին, այսինքն այստեղ ընդհանրապես խոսքը նրա մասին չի։ Գործող իշխանությունները, այսօրվա կառավարությունը ունակ չի Ռուսաստանի դեմ ռացիոնալ եւ հաղթանակի վրա ուղղված պայքար տանել։ Բոլորը նշում են վարչապետ Փաշինյանի երկակի այսպես քաղաքականությունը։ Մի կողմից այո նա ասում է չնշելով Ռուսաստանը, կարծեմ չի նշել, եթե ես սխալվում եմ, դուք ինձ կուղեք, որ հիբրիդային պատերազմ է Հայաստանի նկատմամբ այս նախընտրական շրջանում եւ բոլորը իդեպ Լավրովն էլ պատասխանեց, բոլորը դա որոշեցին, որ դա Ռուսաստանն է եւ Լավրովի պատասխանն էլ եւս ապացուցեց, որ Ռուսաստանը իր վրա վերցրեց այդ ակնարկը։ Մի կողմից Փաշինյանը պայքարում է դրա դեմ, մյուս կողմից պայքարում է ռուսական ուրեմն գործակալական ցանցի դեմ, մյուս կողմից հենց նույն Զախարովան ասում է ինչու է նա այդպես անում, մենք չենք հասկանում այդ ինչ գործողություններ են, եթե վարչապետ Փաշինյանը նույնպես ասում է, որ Ռուսաստանի հետ հարաբերությունները պետք է զարգանան։ Մյուս կողմից այո, Փաշինյանը ուրեմն Ադրբեջանի տարածքով Ռուսաստանի հետ սկսում է առևտուր, ել չասեմ, որ գնում է Մոսկվա եւ այլն, բոլորը չեմ թվարկում, բոլորը հրաշալի գիտենք։ Ես սոցիոլոգ եմ, Եվրատլանտյան ինտեգրացիոն պլատֆորմի նախագահ։ Այո։ Ես հոգեբուժ չեմ, ես չեմ կարող դա մեկնաբանել։ Բայց երկակի ինձ համար շիզոֆրենիա է, երևում է, չէ՞։ Դա շիզոֆրենիա է։ Դա շիզոֆրենիա է։ Դա նույնիսկ բալանսավորված չի, դա մաքուր շիզոֆրենիա է։ Այգիք դուք ինքներդ այսօր գիշերը, եթե չեմ սխալում, այսօր գիշերը, թե 3-3-ան թե բան, ոչ հերական չի, ինչ որ 24 ժամվա մեջ, Ռուսաստանը բաները, տու 95 MS-ը, որը միջուկային զենք է տանում, բարձրացրի տարել է Նորվեգիայից ով։ Այսինքն Ռուսաստանը
միջուկային զենքի սպառնալիքով Եվրոպային այս 2 օրը դրդրե անում։ Ու քանի որ Քրիսմաս է, ուզում են տոնը փչացնեն, վախեցնեն նորմալ։ Բունկերային առնետա, ինքը իրան թվում է թե բոլորը վախեցել, ոչ մեկ չի վախեցել, Լեհաստանը F-35-երը բարձրացրել, պարզա այնտեղ Նորվեգիան F-35-երը բարձրացրել, ասեմ որ F-35-ը կարա գնա Մոսկվա, տրակասնի Կրեմլը վերադառնա, ոչ մեկ իրան ոչ մի ռադարի վրա չտեսնեինք, այդպես ստելսը։ Բայց ամեն դեպքում արել են, անում են, մշտապես պատերազմի մեջ են։ Ոնց կարելի է բալանսավորել հարաբերությունները ռազմական հանցագործի հետ, որը Հաագայի տրիբունալը որպես մանկապիղծ պետք է դատվի, որը միջուկային զենքի կրող բաները, ռմբակոծիչները օդ բարձրացնում, տանում քո այն մյուս ռազմավարական գործընկերոջ տարածքում, ասում ես ամբողջը կռմբակոծեմ, կոչնչացնեմ։ Դու ո՞նց ես կարողանում դա բալանսավորես։ Դու ո՞նց կարաս բալանսավորես, ասենք մարդասպանի եւ մարդասպանի զոհի միջև հարաբերությունները։ Դու դատավոր չես, դու դատախազ չես, դու զոն նայող չես, դու կողքի մոլորակից չես, դու ստեղ ես։ Ճկուն քաղաքականություն։ Դա ճկուն քաղաքականությունը կառավարի Հնդկաստանը, որը 1.4 միլիարդ է։ Չինաստանը, որը 1.2 միլիարդ է։ Եվրամիությունը, որը 500 միլիոն է, որը չի վարում այդ քաղաքականությունը։ Ճկուն քաղաքականություն կառավարի Ֆիջին, որից մինչև երկու կողմերը մոտավորապես 8000 կիլոմետր ինքն է Խաղաղ օվկիանոսի մեջ խաղաղ ապրում է։ Հայաստանի Հանրապետությունը, որը ասենք հայ ազգի մի մասը էթնիկ զտման է ենթարկել հենց այս Ռուսաստանի անիմաստ քաղաքականության պատճառով։ Լավ էլ էդ եք ասում։ Մենք զրկվել ենք Հալեպից, Լատակիայից եւ բանից հայությունից բանի միջին արևելքի, հենց Ռուսաստանի քաղաքականության պատճառով։ Հալեպը հավասարեցրել են հողին ռուսները։ Մենք այս ամեն ինչի մեջ ոնց կարելի է բալանսավորվել։ Ես չեմ հասկանում, այս մարդկանց մոտ իշոր բան է, բզիկա, ոնց որ հոգեկան հիվանդ լինեն։ Խաղաղություն բառից հետո չոքերները թուլանում է, թրջվում է, լոզերը գնում է, նստում են, ասես Նիկոլին են նայում։ Չէ, տղեկ, այս խաղաղություն չի։ Այդ դանդաղ սպանություն է։ Արժանապատվության ոչնչացում, բոլորի մոտ անարժան ոչ մի բանի հավակնություն չունեցող ոչնչության քաղաքականություն։ Փաշինյանը ասում է խաղաղություն է, տեսեք գնացքները Ադրբեջանից ինչի Փաշինյանը վերում Հայաստան։ Փաշինյանը սխալ է ասում, Փաշինյանը սուտ է խոսում։ Էլի եմ ասում, խաղաղությունը եւ Խաչատուր Սուքիասյանի հետ փոխկապակցված ընկերությունների եւ Իլխամ Ալիևի հետ փոխկապակցված ընկերությունների իրար բերան թքած ապրածը տարբեր բաներ են, հանցավոր ռեժիմների համաձայնությունը։ Նույն Խաչատուր Սուքիասյանի հետ փոխկապակցված ընկերությունները 15 միլիարդ դոլարի ոսկի են լվացել Ռուսաստանի համար, որ Ռուսաստանը երեխա սպանի եւ բռնաբարի Ուկրաինայում։ Նույն Խաչատուր Սուքիասյանը շատ մեծ հաջողությամբ Ալիևի հետ համաձայնության եկել նավթաբանանում, ընդ որում իր անկերության հետ պատասխանատուն սկզբից երթվել է Մորարև, որ իրանցը չի, հետո փաստացի ասել են բաբան, չգիտեմ ինչ ասել, երբ ասել է որ որբ է։ Ասել են, դուք ասում եք ձերը չի։ Հարցրել են լրագրողներ, ասել են, այս բենզինը ձերն է, ասել է չէ։ Հետո եկել է պարզվել է իրանն է։ Ո՞նց կարելի է այդ մարդկանց հավատալ։ Գովազդային դադար հայտարարենք եթերում, այնուհետև վերադառնանք տաղավար, շարունակենք այդ բենզինի թեման, խաղաղության թեման եւ հիշեցնեմ, որ Փաշինյանը ազդարարել է, ասել է հետեւյալը. հուսով եմ շուտով կսկսվի, դուք չեք պատասխանում հիմա։ Պարզապես ես Գիտեք ինչ եք ասում։ Երկկողմ առևտուրը, ասում է շուտով կսկսվի երկկողմ առևտուրը Հայաստանի Ադրբեջանի միջև։ Ներկայումս Ադրբեջանից Հայաստան է ներմուծում կա եւ հուսով եմ Հայաստանից Ադրբեջան արտահանում կլինի։ Ընդ որում Ռուսաստանն էլ Լովերչուկներ ասել, որ քննարկում է Հայաստանին պարարտանյութ մատակարարելու հնարավորությունը, ինչ ասես, պարարտանյութ, չգիտես ինչ, ամեն ինչ։ Գովազդ մեր եթերում։ Գովազդ է մեր եթերում։ Գովազդ է եթերում, սիրելի հայրենակիցներ, մնացեք մեզ հետ։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ
ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության ֆոն Մուրբախ, գտնվում է գերազանց վիճակում, կինը 15,000 ԱՄՆ դոլար, հեռախոսահամար 094 115 310։ Երևան փոստը Գրանադա Հյուզում, տեղեկացնում եմ։ Դրամական փոխանցումներ 1%-ով, օդանավով 1 պաունդը 2.99, նավով ուղարկեք մեկ արկղ, երկրորդ արկղը անվճար, ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով, ինչպես նաև կահույք և մեծ չափի բեռների փոխադրում։ Ջաքփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջաքփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Ջաքփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորավոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ զրուցում ենք պարոն Կարեն Սարգսյանի հետ Եվրատլանտյան ինտեգրացիոն պլատֆորմի նախագահ Սոցիոլոգ Վերջաբան։ Տարի ենք ամփոփում, շարունակում ենք, տարին ոնց որ թե վերջանում է արդեն, ոչ թե ոնց որ թե փաստացի։ Պատերազմը Ուկրաինայում ոչ։ Ու տարվա սկզբին շատ լավ հիշում եմ, մենք խոսեցինք եւ այն ժամանակ արդեն շատ վաղուց ասում եմ, չէ, չի վերջանա։ 26-ին պատերազմը 26-ին է շատ քիչ հավանականավոր վերջանա։ Չի երևում վերջը։ Ավելին, այս տարվա ընթացքում Ռուսաստանը ուղղակի վերջնական խայտարակ եղավ։ Առաջին անգամ այս երրորդ երամսակում վերջի 3 ամսվա ընթացքում բաները research անողները, open source աղբյուրներ վերլուծողները բացահայտել են, որ Ռուսաստանի բանակը ամսական ավելանում է ընդամենը 3000 մարդով։ Մինչ այդ դա 10000 էր նախորդ բաներին։ Սա նշանակում է, որ զոհվածների թիվը եւ մոբիլիզացվածների նորակոչների կոնտրակտ կնքողների թիվը արդեն հավասարվում է։ Սա Մադյարի, որը Ուկրաինայի ԱԹՍ-ների զորքերի հրամանատարն է, որը Սիրսկին նշանակեց առանձին որպես բան, սա քաղաքականություն է Ուկրաինայի, որ եթե առաջ խոսքը գնում էր օպերատիվ հաջողություն հասնելու համար, հիմա Ուկրաինան դուրս է եկել մոտավորապես 1.5-ից 2 միլիոն FPV, այսինքն առաջի դեմքով հեռակառավարվող դրոնների արտադրության քանակը հասցրել է 1.5-ից 2 միլիոն եւ ռազմավարությունը պատերազմի այսպիսին է, ոչ մի ռուս Ուկրաինայի տարածքում պետք է կենթանի չմնա, ոչ մի ընդհանրապես, այսինքն շեշտը դրված է
կենթանի ուժի ոչնչացման վրա։ Ուղղակի դրոներով բարձրացնում ոչնչացնում հաջողության են հասել։ Առաջին անգամ ասում ես երամսյակը միջինում 3000 հոգի է ավելանում։ Խայտարակ վիճակը Ռուսաստանը վերջանում է, Ռուսաստանը էլ շանս չունի ավելացնելու, կտրականապես ավելացնելու թիվը, ինքը ամբողջ հաջողությունները, որ այս տարի ունեցել է, ամբողջը սխալ բառ է, բոլոր առանձին վերցրած ուղղություններով այն առաջ խաղացումը, որ ինքը ունեցել է, ընդհանուր առմամբ մեր, ասենք, բան չի էլի, թիվ չի ինչ-որ ընդհանրապես թիվ չի, լավ սենց ասում, ինչքան կարող է 5000 քառակուսի կիլոմետրից պակաս թիվ, 0.1 թե 0.2%-ն է Ուկրաինայի տարածքի, այս տարվա ընթացքում, որը որ խաղ է եղել, վերջնական 3 առաջ օրը հաստատվեց արդեն ռուսական Z ալիքների կողմից Կուպենսկի կորուստը, Կուպենսկը, որը Պուտինը իր կիսաբարոյական մամայի արևով երդվում էր, որ Կուպենսկը վերցված է եւ հրավիրում էր արևմտյան լրագրողներին գնալ Կուպենսկ եւ ռուսական զորքերի հետ միասին նկարել։ Արդեն Ռուսաստանի հերոս է ստացել այն մարդը, որ չակերտներով գրավել էր Կուպենսկը, հիմա քանի օր չկա, ասում են գլուխ կերել են։ Բայց ամեն դեպքում Կուպենսկը կորցրել է ռուսական զորքը, այսինքն ինքը հետ է գնացել Ասկոլ գետի Էնափ ասած ձախ դեպի Ռուսաստան։ Կուպենսկ առաջի հայացքից դա բարոյական հաղթանակի նման է, բայց դա այդպես չի։ Կուպենսկը անհրաժեշտ էր, որպեսզի Լիման, Կրամատորսկ, Սլավյանսկ այդ կտորը ինքը սենց ոնց որ հյուսիսից ապահովում էր Դոնեցկի այն մասի ճակատը անվտանգությունը, որը որ Պուտինը ուզում է, իսկ Տրամպը Վիչկովն ու Կուշները իրան նվիրում են։ Այդ Սլավյանսկ Կրամատորսկ, այդ կտորը, այդ Դամբասի այն մասն է, որը այս պահին Եվրոպայի եւ ինձ թվում է աշխարհի ամենաամրացված բանն է, տարածքն է։ Նու երևի Հյուսեյն եւ Հարավային Կորեաների միջև այդ սահմանը չհաշվենք։ Աշխարհում նմանատիպ բան չկա, պաշտպանական շրջան չկա, ինչքան որը տեղ է։ Եվ Պուտինը սա ուզում է անվճար։ Իսկ Տրամպի ընտանիքի անդամները օգտվելով Ռուսաստանի տրամադրված գումարների բանից, այն որ հոտը առել են արդեն կորցրել են ամեն ինչը, բոլոր հնարավոր բաները, իրանք սա ուզում են նվիրեն համապատասխան Պուտինին այս տարածքները։ Ուկրաինան հրաժարվում է, Եվրոպան հրաժարվում է եւ Եվրոպայի այս վերջի բաների ընթացքում սուբյեկտությունը ձեռք բերած նաեւ Տրամպին գցում է հիստերիկայի մեջ, որովհետև ինքը չի կարողանում ապահովել Պուտինի հաղթանակը, իրան Պուտինի հաղթանակը այսինքն պետք է։ Ինչ վերաբերվում է մնացած ուղղություններին, Դապրապոլիայի ուղղությամբ դժվար է, Պոկրովսկը հակահարձակում է եղել ուկրաինական զորքերի, ընդ որում ծանր տեխնիկայի կիրառմամբ, այդ թվում Ավստրալիայից ստացված Աբրամսների, նո առնվազն մեկը տեսել ենք, որ խփվել է, ենթադրվում է, որ դե էլի է եղել, մի հատով չեն բան արել։ Եկել ամրապնդվել են Պոկրովսկի հյուսիսային մասը, Միրնագրադում դեռևս մարտերը շարունակվում են, Զապորոժիայի ուղղությամբ ամեն ինչ կանգնած է, Խերսոնի ուղղությամբ կանգնած է, Ռուսաստանի նավթամշակող եւ նավթ արտահանող հզորությունների ոչնչացումը գնում է ըստ պլանի, ոնց որ Պուտինը ասում էր, «Всё идёт по плану», շաբաթ առնվազն մեկ հատ կարևորագույն կետ ոչնչացվում է, Ռուսաստանի նավթի արտահանման հնարավորությունները անկում են ապրում, բենզինի արտադրությունը անկում է ապրում, Պատերազմի շարունակությունը։ Իդեալական վիճակ։ Շատերը ասում են եվրոպացիները չեն ուզում, որ պատերազմը ավարտվի, մյուսները ասում են Պուտինը չի ուզում, որ պատերազմը ավարտվի։ Ով է ուզում, որ պատերազմը ավարտվի եւ ումից է կախված իրականում կախված է Պուտինից ավարտվի։ Կախված է Պուտինից։ Ինքը մեկ հրամանով կարա հենց հիմա կասեցնի պատերազմը։ Դա իրեն իր համար վտանգավոր է կասեցնելը պատերազմը։ Դե ինքը առնել դա չգիտի։ Որն է ավելի վտանգավոր, շարունակել, տեսեք։ Շարունակել։ Շարունակելը վտանգավոր է։ Շարունակելը ավելի վտանգավոր է, քան կասեցնելը։ Բայց ինքը շարունակում։ Ինքը շարունակում է, ինքը շարունակելով ինքը գալու է անգնի 17 թվի Նիկոլայ II-ի օրը։ Կասեցնելը կարող է հետևանքներ ունենա, բայց այս պահին դեռևս Ռոսգվարդիան իր կողքը կանգնած օլիգարխատը բանը, որը ուզում է որ կանգնի պատերազմը, որտեղ իրանք փողեր են կորցնում, ու իրանք դեռ խաղի մեջ են, հա, չնայած հայտնի է որ 10 տարի դեռևս պատժամիջոցները կշարունակվեն ռեպարացիաներ բաներ, բայց գոնե խոշոր բիզնեսը, որը դեռևս կա, դեռևս փող ունի, դեռևս հասանելի է ու ասենք մարազմի մեջ չի, էլի 95 տարեկան բծեկ չէ։
Խոսելով տարվա ամփոփման մասին, ամփոփելով տարին, այսպես ասած, նշում ենք Միացյալ Նահանգներ եւ եվրոպական երկրներ խնդրեմը, Միացյալ Նահանգների կողմից եվրոպացի քաղաքացիների պաշտոնյաների վրա դրված ճանապարհորդության սահմանափակումները։ Կայա Կալասն է շատ կտրուկ արձանագրել, Եվրոպական խորհրդի նախագահն է կտրուկ արձանագրել, նրանք ասում են, որ Միացյալ Նահանգների այս որոշումը անընդունելի է, ներկայացնում է մեր վտանգ է ներկայացնում ինքնիշխանությանը, Այդ բաներն են, չէ՞ որ տրամադրվի տրամադրվի ցանցերի։ Ամերիկայի Միացյալ Նահանգների։ Սա Ռուսաստանի, մի խոսքով Ռուսաստանի No, այս հիմա ասեմ, ընդհանուր առմամբ շատ կարճ տեղ ասեմ, մնացածը երևի Telegram-ում կգրեմ կամ նյութ կտամ, որտեղ հանգստան օրերն ժամանակ կմնականամ։ Խոսքը վերաբերում է նրան, որ Տրամպի առաջ քաշած այսպես կոչված Մոնրոյի դոկտրինը, որը իրենք առաջ են քաշում, այս որ ռազմավարության բանը, իրանք չեն ուզում ընդունել, բայց դա թուլության նշան է։ Շատ լուրջ թուլության նշան է Ամերիկայի։ Ես հիշեցնեմ, երբ դա եղել 1823 թվականին, երբ Բոնապարտի պատերազմներից հետո Եվրոպայում տեղի ունեցավ թագավորական այդ Ֆրանսիան բուրբոնները վերադարձան բան այդ ռենեսանսը տեղի ունեցավ բանի, իսկ 1807 թվականին ԱՄՆ-ն ստացել էր Լուիզիանան Նապոլեոնից, Նապոլեոնը վաճառել էր։ Քանի որ Բոնապարտները եկել էին եւ շատ բաներ զրոյացնում էին, միևնույն ժամանակ Բոլիվարի, այսպես ասած, ապստամբություններն, այսինքն Իսպանիայի ժառանգության հարցներ, հա, այնտեղ խնդիրներ էին առաջանում եւ պարզա, որ ամերիկացիները լցրել էին տակ։ Այնտեղ Կանադան էր, որը Բրիտանիայի դոմինիոնն է, 12-15 թվականին եղել է այդ պատերազմը ԱՄՆ-ի եւ Մեծ Բրիտանիայի միջեւ եւ ԱՄՆ-ն փորձում էր Կանադան գրավել, չստացվեց։ Ուզում եմ Խերսոնը վերցներ, առաջի կեսը վերցրեց։ Լուիզիանան Նապոլեոնը վաճառեց եւ վտանգ կար, որ եվրոպական արքայական ընտանիքները կասեն բարձավ ձեր լաֆան։ Ուրեմն Լուիզիանան հետ է գալի, որտեղ Բոնապարտը ոչ մեկ էր ուզուրպատոր էր։ Իրան չէր հասնում, չէր կարա վաճառել։ Այնտեղ էլ Իսպանիան ասում էր, դե վերջ մենք էսի հետ ենք վերցնում եւ ԱՄՆ-ից ոչինչ չէր մնա։ Ուղղակի տեղում վարի գներ, հիշեցնեմ, որ նոր էր իրանց անկախության պատերազմը ավարտվել ու քրքաշ, դենց չէր, որ իրանք տենց հավեսով, իրանք առանց Ֆրանսիայի աջակցության այդ պատերազմը չէին հաղթի անկախության։ Եվ Մոնրոյի դոկտրինը դրա մասին էր, որ իրանք խոսք տվեցին, որ մենք այլևս ոչինչ չենք անի, մենք ձեր ունեցվածքին, խոսքը դրա մասին է այդ դոկտրինը, որ մենք ձեզ չենք կպնի, դուք նոր զորք մի բերեք։ Ասենք, այնտեղ կային կղզիներ, Անտիլյան կղզիներ, Կարիբյան կղզիներ, այնտեղ բաներ կա, ամեն մեկը մի փոքր կտորներ ուներ։ Հենց հիմա, ասենք, Ֆրանսիան կղզի ունի Կանադային քիպ կպած, որը Կանադային ավելի մոտիկա, քան ինչ որ միտեղ Կանադայի կղզի է, մեծ հաշվով։ Բայց Ֆրանսիայի տարածք է, այսինքն, սենց փոքր բոլոր եվրոպական երկրներ տարածքներ ունեին։ Եվ ակնհայտ է, որ սա երկակի խաղ էր։ Ամերիկան կարող էր 1-2 նավով գնալ այդ կղզին գրավել, ասենք, Ջամայկա։ Հիմա էլ է թուլության նշան։ Հիմա Ամերիկան ոչ մեկ առանց Եվրոպայի։ Այն ինչ որ Ամերիկայի Միացյալ Նահանգների ղեկավարությունը հիմա փորձում է անել, այդ տարիֆների քաղաքականությունը, որը բերել է խնդիրների, միգրացիոն հոսքերի կասեցում, հասկանում եք, Ամերիկայի Միացյալ Նահանգները դարձել են Ամերիկայի Միացյալ Նահանգները միգրացիոն հոսքերի շնորհիվ։ Իրանք առանց միգրացիոն հոսքերի գոյություն չունեն։ Ամերիկան երկրորդ համաշխարհայինից հետո հսկայական աճ է ունեցել, որովհետև Եվրոպայից, որը քանդված էր պատերազմից հետո, ահռելի քանակությամբ մարդ, այդ թվում բիզնեսի, գիտության, կրթության, եկել են այնտեղ։ Հիմա պրծել է այդ պոտենցիալը, դե հիմա ձուլվել են, վերջացել է։ Չունեն նորը ու չեն ունենալու, եթե սենց շարունակեն, որովհետև միգրացիոն հոսքերը փակում են։ Իրանք փակվում են իրանց մեջ, փորձում են ստեղծել հնարավորություններ, որոնք հնարավոր չի ստեղծել։ Ընկած են այս մագաների, ռեդնեկների հետևից, այսինքն փորձում են վերականգնել American Dream 50-ականների, երբ որ յուրաքանչյուր ամերիկյան ընտանիքի ասում էին դու մի մտածի, մենք քեզ ամեն ինչ կանենք, գնա դու պարտքով փող վերցրու, մի հատ կարտոնից բան արա տուն կտանք քեզ, մի հատ լիքը բենզին վառող մեքենա ծանր, որ դու կյանքում դուրս չգաս այդ հիպոթեկի ու լիզինգների ու վարկերի տակից։ Դու այտենց ապրի, դու ուղղակի առավոտ 8-ին գնա գործի, 5-ին արի, գարեջուրդ գրգի, կնգատ, որը ասենք համբուրգեր ա քեզ տալու, այդ գարեջուրդ համբուրգերդ կեր, որտեղ դու ուրիշ ճան չկա։ Ու տենց, այդ American Dream-ը, որը որ
երկու անգամ կարող էր փոխվել 68-60-ականներին Վիետնամից բան, հետո բայց չփոխվեց։ Հիմա ինչ որ չափով մենք տեսանք այդ եկածների սերնդի, ասենք Ստիվ Ջոբսն է, Ոզնյակն է, բան, իրան շնորհիվ Բիլ Գեյթսն անային, տեխնոլոգիական աճ, որ այս ռեդնեկները կանգնացնում են։ Տեխնոֆաշիստներ հիմա, որոնք չհասկացա խի, որոշեցին, որ իրանք տենց աճ ուժերի ներկայացնեն են, նայում ես ում բան ես անում, զիգավատներ են անում, բաներ են անում։ Այսինքն բարոյական հիմք չկա, Մասկը ֆանտաստիկ ինժեներ է, խի գնաց քաղաքականության մեջ չհասկացա, բայց կործանվեց։ Տրամպի աշխատակազմի ղեկավարը ասում է Մասկը կետամինովի նարկոման է։ Հիմա դուք ո՞նց եք պատկերացնում Ամերիկայի Միացյալ Նահանգները ինչ կարան ստեղ անում, ոչինչ։ Եվրոպայի համար սա աբսուրդ է, սա տպավորություն է, որ մարդը ո՞նց կարա մարդը ասենք, ոնց որ շորերը պատրես մեր կընկնես, ասենք -20-ին փողոցում գորես, ասես ես չեմ մրցում։ Հա դու կարող այդ պահին խմած ես չես մրցում։ 20 րոպե հետո ինչ կա չկա վրա 20 կընկնի։ Այստեղ հիշեցի Իտալիայի մինիստրի ներխորհրդի նախագահ Մելանի խոսքը։ Ինքը շատ հարգված է, մեր կողմից շատ հարգված է։ Նա կառավարության անդամների հետ հանդիպմանը ասում է 2025 թվականը դժվար տարի էր մեր բոլորից համար, բայց մի անհանգստացեք, հաջորդ տարին շատ ավելի վատն է լինել։ Արմեն Հովհաննիսյան երջանկայի շտակ շատ էր սիրում Մելոնին, մնում էր բան չասեք Մերկուրն։ Դե ճիշտ ասում։ Ասենք ոչ մի բան չես կարող ասես, հիմա կարաս սուտ խոսաս, իհարկե։ Կանգնես ասես, բանը կառավարության անդամներինը ինչա տարածվել, որտեվ բոլորը գիտեն որ տենց։ Բոլորը գիտեն որ տենց է լինելու, ուղղակի տենց Մելոնին մեր քուրն է, ասենք որ եթե Հայաստանում ապրեր կգնենք կբերենք մեր կուսակցություն, կասենք արի առաջի համարով մենք պատրաստ ենք դրան բանը, որովհետև ճշմարտություն է ասում։ Դա անգին է ուղղակի։ Հասկանում եք, երբ որ վարչապետը սուտ չի խոսում, երբ որ երկրի ղեկավարը սուտ չի խոսում, դա անգին է։ Երբ որ չի կանգնում ասում որ խաղաղություն կա։ Եվ այն որ բանը դա խաղաղություն է։ Ուսեք տենց ինչ-որ վարչապետներ կան աշխարհում, չէ՞ որ հավայի տեղ ասում են խաղաղություն է։ Մելոնին ասում է բարդ էր, բայց ավելի բարդ է լինելու, հեչ չվախեք։ Այո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Ալո։ Այո, բարև ձեզ Տիկին Գայանե, բարև ձեզ պարոն Սարգսյան, ողջունում եմ ձեզ հեռավոր Պենդելից, նախ շնորհավորում եմ, չգիտեմ, կան խաղ, կան հիմա ձեր ամանորը, տոները եւ այսի հարցը նախ մի դիտարկում պարոն Սարգսյան որպես 30 տարվա Միացյալ Նահանգների բնակիչ եւ քաջածանոթ համակարգին Միացյալ Նահանգները 240-50 տարվա պատմություն ունի, չեմ կարծում որ դրա համակարգը հաշվի առնելով դիլետանտը կամ դեմենցիա մարդին թողնեն թույլ տան որպեսզի նա կառավարի մի բան է ներքին խոսույթը Washington Post մի այլ բան է թե ինչ է իրականում կատարվում, ես չի ուզենա, որ Հայաստանի հանրությունը ապակողնորոշվեր Միացյալ Նահանգների հարցով։ Բայց ես ունեմ երկու հարց իրար հետ կապված, մեկը Միացյալ Նահանգների դեսպանի եւ մյուսը Ալիևի հետ կապված, երկուսն նույնն են։ Դուք նշեցիք հարցազրույցը դեսպանի։ Ես այդպես էլ չլսեցի պատասխան Տիկին Գայանեի, թե ինչու է դեսպան ասում, թե պետք է շտապի Հայաստանը ռազմավարական այդ գործընկերության ձեր թեզը այն էր, որ դեսպանը չի ասում։ Այո, ինչ որ դեռ փորձում է խփել ոնց որ բայց դեսպանատան հետագա զարգացումը սպասում եք։ Այո, ես հնարավոր է որ տեսեք նախ առաջին մի տարական փաստ կա արդյոք խարտիա թե ընդհանրապես դա հանձնաժողով է, որտեղ Միացյալ Նահանգների պետդեպի այդ էջում երբ որ կարծում եք լուրը, ասում են որ հանձնաժողով է, որ պաշտոնապես ստորագրված համաձայնագիր խարտիա հանձնաժողով է բանը։ Եվ այդ հանձնաժողովը պետք է աշխատանք սկսի։ Արդյոք կա խարտիա թե ընդհանրապես հանձնաժողով է։ Եվ ինչու պետք է հնարավոր է որ Միացյալ Նահանգները ասում է շտապեք ձեր իշխանություններին, քանի որ ձեր իշխանությունները վստահություն չեն նշում, քանի որ գնում են Չինաստան, Ռուսաստան, միանգամից Պուտին։ Եվ երկրորդ հարցը նույն տրամաբանությամբ։ Ես կձևակերպեմ հարցը։ Այո, Ալիևին չպատժեց
բանը ասում եք Թրամփը ամերիկան չնայած պատերազմն էր ինչու պետք է Միացյալ Նահանգները պատժի Ալիևին եթե ձեր իշխանությունները նույն տրամաբանությամբ գնում են դեպի Չինաստան, Միացյալ Նահանգների թշնամին եւ Ռուսաստան։ So երկու հարց արդյոք Ես հասկացա, եկեք շնորհակալություն հարցի համար։ Շտապեցնում է Շատ հետաքրքիր, հա, օքեյ, շատ շնորհակալ եմ հարցի համար, շատ լավ։ Երկրորդը սկսեմ, որովհետեւ շատ հեշտ է։ Ցավում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ապրող մեր հայրենակիցների համար, ովքեր չեն ուզում ընդունեն, որ Թրամփը գտնվում է Պուտինի անմիջական ղեկավարման տակ, ասում են, որ Վիտկոֆին նշանակել է Պուտինը, եւ դա հրապարակվել է, անկախ նրանից, թե ցանկանում են իրանք, թե չեն ցանկանում, դա իրականություն է եւ հետո կբացվի ու սա առաջի դեպքը չի։ Հիշեցնեմ, որ առաջին ժամկետի երբ որ Թրամփը 45-րդ նախագահն էր, այս հարցը ակտիվորեն քննարկվում էր եւ այս հարցի ուսումնասիրող դատախազների հետևից հիմա անկած են եւ փորձում են այդ դատախազների մանը նորից Թրամփի ադմինիստրացիան ամբողջությամբ գտնում է Պուտինի ազդեցության տակ, այսինքն S1, 2։ Ինչ վերաբերվում է Հայաստանը գնում է Չինաստան, Հայաստանը Չինաստան գնում է ինչ անում։ Այսինքն ես հասկանում եմ, որ մարդիկ գտնվում են ուղղակի վերնագրերի բանի տակ։ Հայաստանը ասել է, որ ուզում է գնա Շանհայ համագործակցության այդ բանին դեմ չի։ Կասեցվել է եւ վերջ, դրանով սահմանափակվել է։ Ինձանից շատ Նիկոլին չքլնգեք։ Բայց եկեք գերանը ձեր աչքում նկատենք, հա, որովհետև երբ որ Նիկոլը գնում է Շանհայ եւ Շանհայում ասում է ուզում եմ գամ Պակիստանը, ասում է, չէ, թեման փակվում է, մենք էլ բան չունենք անելու։ Բոլորն է գիտեն, որ բան չկա Չինաստանի հետ անելու։ Առանձին ինչ որ համաձայնագրեր ունենք, բայց դե anyway, ամենը։ Ինչ վերաբերվում է բանին, ոչ դեսպանը չի հարցազրույց տվել, առաջի հարցում այնտեղ անճշտություն կար։ Դեսպանատունը տարածել է հայտարարություն։ Այո, մենք նշել ենք, որ դա Մենք նշել ենք, բայց ցավոք սրտի մեր դիտորդը չէր ֆիքսել, որ դեսպանատունը տարածել է հայտարարություն եւ իմ ասելիքը այն է, որ եթե դեսպանատունն է տարածում հայտարարություն, ես վտանգ եմ տեսնում, որ նոր դեսպան մոտակա ժամանակները չի նշանակվում։ Դա պարզ էր, բայց հարցը վերաբերում էր հետևյալին, ասում էր այս ձևակերպումն էր Միացյալ Նահանգները անհամբեր սպասում է այդ ռազմավարական գործընկերության հետագա զարգացմանը։ Հիմա տեսեք։ Եվ հետո ներողություն, այստեղ հերոստատիտողը եւս դա հենց հունվարից սկսած նախորդ այս հունվարից սկսած մենք ուզում ենք հասկանանք մեկ խարտիա են ասում, մեկ հանձնաժողով են ասում։ Խարտիա է կոչվում, որը չարտ բան է։ Գիտենք, որ խարտիա է կոչվում։ Նա ուզում է ասել իմ հարցել էր Հայաստանից է ինչ որ սպասելիքը։ Ինչ են շահում Միացյալ Նահանգները հետագա զարգացմանն են սպասում մի գործընթացի, որը միասին են անում։ Ահա, հիմա նորից ասեմ, հիմա որ բան անենք, տեսեք, վերադառնանք, ես ներողություն եմ խնդրում, մինչև դուք նայեք Charter of Strategic Partnership between the United States of America and Armenia will begin negotiation in a civil accept. Սա բանն է, US Mission Armenia 15 հունվարի 25 թիվ Secretary Anthony Blinken Armenian ես զարմանում եմ մարդիկ ինչն է խնդրեմը որ չեն կարողանում մալարում են գտնել այստեղ ամբողջությամբ գրած է սա Բայդենի ադմինիստրացիայի ստեղծածն է եւ ինքը գործող է մենք 2 րոպե մնացե պարոն Սարգսյան ես շատ կարեւոր բան ունեմ ասելու այն ինչ որ մարդիկ հասկանում են հիմա հարցը հետեւելն է ես բայց բոլոր դեպքերում եթե հանգարց չհասցնենք ես ABC TV-ի մեր հեռուստադիտողներին հորդորում եմ շարունակել դիտել մեր հարցազրույցը այո YouTube-ում եւ մեր ուղիղ հեռարձակման Patreon-ում իսկ դուք շարունակեք ահա տեսեք ուրեմն խնդիրը նրանում է որ երբ ադմինիստրացիան Տրամփի ասում է արագ ստորագրեք նշանակում է որ ինքը ձեզ գցում է այ Զելենսկուն այ այտենց իրանք փորձում էին գցել արագ ստորագրի մի կարթամեջը ինչա մի կարթամեջը ինչա որպեսի արագ ստանան այն ինչ որ Պուտինին կամ ինչ որ մեկին պետք է դաս համար 1 եթե Տրամփի ադմինիստրացիան ասում է արագ ստորագրի անամպեր սպասում ենք վերջում ես թուղթը ասում ես հեսա կգամ ու չես ստորագրում ոչ է գալիս ես թող գնան իրանք իրանց բանով տապակվեն։ Բայց ստորագրել ես արդեն։ Չէ, իրանք ինչ-որ բան են, չես սպասում։ Գործողություն, զարգացում։ Okay, այդ ամբողջը պետք է կանգնի։ Գործընկերության զարգացում ես չեմ կանգնի, ես գիտեմ դա ինչա, դա նոյեմբերի 9-ի Զանգեզուրի միջանցքն է, որի մասին թուրքերը խոսում են։ Դա պետք է կասեցվի, դա պետք է կանգնի, ոչինչ չպետք է արվի այդ ուղղությամբ։ Մատները մատներին պետք է չտան։
Այդ պետքա կանգնի մինչև mid-term-ը, մինչև մենք տեսնանք կոնգրեսն ու սենատը ինչ վիճակում են հայտնվում, կոնգրեսով, սենատով մեր երաշխիքների հարցը կանցկացվի, ոնց որ Զելենսկին ստիպեց որ անեն։ Որ ստիպում ես անում են, որտեվ իրանք էլ են դիլետանտ։ Որտեվ Վիտոկն ու Զատոկը, այսինքն Վիտկոֆը եւ Տրամպի փեսան ունակ չեն ոչ մի բան անելու։ Իրանք պաշտոնական թուղթ չունեն, իրանք կոնգրեսի հաստատում չունեն, իրանք քրեական գործատակ են ման գալիս։ Ես խիստ կասկածում եմ, որ Քուշները իրավունք ունի հուշ գաղտնի տվյալներ տեսնել։ Հենց հիմա, հենց այս ադմինիստրացիայի շրջանակներում։ Որտեվ ինքը ոչ ընտրված է, ոչ նշանակված է, ոչ հաստատված է։ Բայց ինքը գնում է Պուտինի հետ հանդիպման այդ մակարդակի։ Եվ այնտեղ հարցեր են առաջանում, ով ում գործակալը։ Տրիպի հետ կապված ձեր անհանգստությունը։ Իմ տրիպի հետ անհանգստությունը հենց դա է։ Վերջում Կրիստինա Քվինին ինչի եմ շնորհակալություն անում, վերջում Կրիստինա Քվինը փորձեց շտկել, որտեվ ինքը կադրային դիվանագետ է։ Ինքը իր երկրի համար է ծառայում, ինքը հասկանում է, որ Կուշների սեփական գրպանի եւ Տրամպի որդու սեփական գրպանի համար Հայաստանի հետ ռազմավարական գործընկերությունը վարի տալը իմաստ չունի։ Ինքը ասեց, մենք ով ասեց, որ մենակ Զանգեզուրի ճանապարհն է, Սյունիքի ճանապարհն է։ Մենք ամբողջ Հայաստանի ճանապարհներն ենք դիտարկում։ Իսկ իրանք բռնեցին դիվանագետին հանեցին։ Ինչու՞։ Կարող է այդ հարցազրույցներ պատճառ նաև։ Կարող է, երբ որ Կրիստինա Քվինը փորձեց փրկել իրավիճակը, իրան դրա համար հանեցին։ Որտեվ չէ որ Տրամպի համար ուրիշ հարցեր են։ Իրան չի հետաքրքրում Հայաստանի զարգացումը, իրան չի հետաքրքրում Հայաստանով բեռի գնալը։ Տվյալ դեպքում ի՞նչն է հետաքրում տրիպի հետ կապված։ Ես խիստ կասկածում եմ, որ Տրամպը ոնց Հայաստանի տեղը չգիտեր, տենց չգիտի, չի էլ իմանալու, իրան պետքա, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթի Զանգեզուրի միջանցքը տարբեր ձևերով իրան հրամցրել են երևի Նետանյահուի բանի միջոցով, որ կդրեն տանեն։ Պարոն Սարգսյան, չէ՞ որ հերոստատիտողը եւս դուք էլ հրաշալի գիտեք, որ հերոստատիտողն էլ եւս ասաց, որ Միացյալ Նահանգների կառավարումը այդպես հեշտ չէ, նա միայն Թրամփի որոշումներով չէ։ Ճիշտ է, մենք լավ փորձ ունենք։ 20 թվական Ինչև այդ Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարումը իրականում միշտ ենթարկվել է այն քաղաքականությանը, որ փողը կարևոր է։ Միակ ժամանակահատվածը, որ գումարը եղել է երկրորդական, դա եղել է այն սերունդը նախագահների, որոնք տեսել են երկրորդ համաշխարհայինը եւ տեսել են, որ փողի հետևից ընկնելը ինչի է բերում։ Դա Այզենհաուերն էր, Կենեդին էր, Ֆորդը, Նիքսոնը, մարդիկ ովքեր տեսել էին երկրորդ համաշխարհայինը կամ ապրել էին այդ ժամանակ, կամ մասնակից էին։ Որովհետև դու այդ ամեն ինչը, երբ որ տեսնում ես քո աչքերով, Հոլոկոստը, տրաքացրած քաղաքները, երբ որ դու քո զորքերն ես ուղարկում ու իրանք այդ, չգիտեմ, դի են անում Նորմանդիայում դուրս են գալի կամ Իտալիայում են դուրս գալի, այդ ամեն ինչը, երբ որ դու Pearl Harbor-ը ես տեսնում եւ հասկանում ես, որ այդ ամեն ինչը քո վարած քաղաքականության հետևանքն է, որ դու սա կարող էիր կասեցնել, եթե հիմարները նստած սենատում Վիլսոնի տակից հողը չտանեին եւ ազգերի լիգայի բանը վավերացնեին։ Հասկանում եք, երբ որ պատճառ հետևանքային կապը, հա իհարկե ինքը ճիշտ է, որ Ամերիկայում կան տենց մարդիկ, հիմա էլ կան, անշուշտ կան, բայց իրանք չեն լսում։ Իրանք ստիպված, իրանք մարգինալ են։ Դա մարդուն լսել է, թե կառուցվածքային։ Չէ, մարդուն լսել է, չէ, Տրամպը ինչ արեց։ Տրամպը եկավ Ատյանների։ Չէ, Տրամպը եկավ եւ դոժի շնորհիվ ամբողջ պրոֆեսիոնալ կազմը հանեց։ Ես մեր հերոստատությունին շատ հարգելի, ուզում եմ եւս մեկ անգամ վերադարձնեմ այս տարվա սկիզբ։ Այն այլանդակությունները ինչ որ անում էր բանը։ Հենց հիմա հունվարի 1-ից 23 միլիոն մարդ Ամերիկայի Միացյալ Նահանգներում զրկվելու է առողջապահական օժանդակությունից։ Որտեւ իրանք ոչ միայն չեն շարունակի այս տարվա վրա ֆինանսավորում, այլ նաեւ գնացել են արձակուրդ։ Չեն կարող։ Դուք լրջորեն հիմա ինձ ուզում եք ասեք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների Deep State-ը կթողի իր բնակչության խնդիրները ու կզբաղվի մեզանով։ Իհարկե ոչ։ Դրա համար ես տեսնում եմ վտանգ, եւ ես տեսնում եմ, որ արտաքին հարաբերությունները ներքին քաղաքական մղձավանջը, որ սարքել է դիլետանտ Տրամպի եւ իր այդ լուտնիկ, մուտնիկ տարբեր սենց ինչ որ
լնգու լավազ գոլֆիկների մասնագետներ, ովքեր գալիս են ընկնում են սպիտակ տուն, որ Տրամպը սպիտակ տան բանը քանդելա, որ սարքի Տրամպի անվան բան բարի սրա։ Դուք լուրջ ձեռ եք առնում, դուք ինձ ուզում եք ասեք, որ Տրամպը լուրջ նախագահ, սպիտակ տունն է կանդե։ Տարի ենք ամփոփում, ամփոփեցին։ Ամփոփեցինք, սպիտակ տուն էլ չկա։ Չէ։ Թողեք վերադառնամ թեման, որ մարդկանց մոտ խնդրեմ չլինի։ Եթե ներքին խնդիրները Ամերիկայի Միացյալ Նահանգների կարող են լուծվել deep state-ի շնորհիվ եւ կլուծվեն, ապա արտաքինում դա հնարավոր չի։ Ամերիկայի Միացյալ Նահանգների հեղինակությունը զրոյացված է։ Որպեսզի Ամերիկայի Միացյալ Նահանգները վերականգնեն իրենց միջազգային ասպարեզում խոսքը ծանրակշիռ, իրանք պետքա երկու բան թարգեն, թարգեն աջակցեն բացառապես Իսրայելին եւ ռացիոնալ քաղաքականություն վարեն եւ ոչնչացնեն ռուսական ազդեցությունը ամբողջ աշխարհում։ Չինաստանից առաջ, որտեղ Չինաստանը վտանգավոր չի։ Չինաստանը վտանգավոր է ճակերտներում որոշ բիզնեսի ներկայացուցիչների համար, որոշ բիզնեսների բանի համար, որտեղ չինական մշակույթը չի ենթադրում, որ մարդիկ Աֆրիկայում, Ամերիկայում կամ Կանադայում կասեն, «Օ, ինչ թույն է, եկեք մենք բոլորս դառնանք չինացի»։ Չկա տենց բան, ինքը փափուկուց չունի։ Ինքը կարող ասենք տնտեսական շահույթ, այսինքն վտանգավոր չի։ Ինքը չի կարող ոչ մի բան, իր չի ենթադրում մշակութային կոդը, որ ինքը բան անում, կլանում է ուրիշներին։ Ինքը կարա թելադրի, բայց թելադրողը բան չի։ Ինչն է վտանգավոր Ռուսաստանը, ինչու, որտեվ իրանք ոսկե հորդի կտորն են։ Իրանք ոչնչացնեն ոչնչացնելու համար։ Չինացիք չեն ոչնչացնում։ Արկանում չինացիք կարան գան, առնեն, ասենք, չգիտեմ, Volvo-ն, տանեն Geely-ի մաս սարքեն։ Volvo արտադրեն, բայց Volvo-ն արտադրեն, առնեն BMW քանդեն, սիրուն չափեն բան, BMW-ի կոպիա արտադրեն։ Պատճե, մեկը մեկի, լավ չի աշխատի, տեղից չի շարժվի, բայց մեկը մեկի ամենայն հարգանքով արտաքին տեսքի բովանդակության եւ իրանց ստեղծող գերմանացու նկատմամբ։ Իսկ ռուսները տենց չեն։ Ռուսները կգան երեխա կբռնաբարեն, հղի աղջիկ կսպանեն թուրքերի պես։ Կվառեն, կոչնչացնեն, կզրոյացնեն, շենքի վրա կգրես երեխաներ, իրանք հատուկ այդ շենքը կտրակացնեն մի քանի ռումբով։ Ռուսները դրանց հախից է պետք գալ։ Չինաստանը էֆեմեր ինչ-որ մի հատ բան է, որը Չինաստանը ոչ մեկին չի սպառել։ Դուք Միացյալ Նահանգների տեսանկյունից եք նայում, Ես նայում եմ համաշխարհային, գիտեք ոնց որ Տոլկիենի մոտ Գենդալֆը ասում է, չարն ու բարին տեղերով չի փոխվում։ Հիմա այս պահին Տրամպը շատ նման է Սարումանին, որը Պալանտիրը բացել է եւ անցել է չարի կողմը։ Եվ ամբողջ հզորությունը Ամերիկայի օգտագործում է չարի համար։ Կհանդիպենք մյուս անգամ երեկ։ Ամեն դեպքում մի բան ասեմ, չվախեք, որովհետև այդ ինչպես ցույց է տալիս Տոլկիենը, ոչ մեկ չգիտի ինչով է պրծնելու, բայց ասում է կարող է Ֆրոդո էլ ունենք։ Ու կարող է Զելենսկին Ֆրոդոն է, ինչի՞։ Շնորհակալ եմ պարոն Սարգսյան այսօրվա զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ, Գարիկ տոները շնորհավոր, չվախեք ամեն ինչ լավ է լինելու, որովհետև չարն ու բարին տեղերով չեն փոխվում։ Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, Եվրատլանտյան ինտեգրացիոն պլատֆորմի նախագահ, սոցիոլոգ վերլուծաբան Կարեն Սարգսյանի հետ էինք զրուցում, զրուցուար մեի ես Գայանե Առաքելյանս։ Բարին ընձեզ։